Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող, մենք Վերստին տաղավարում ենք, սկսում ենք մեր Հայոց Մայրեր հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Այսօր մեր հյուրն է ոլորտին քաջածանոտ մի մարդ, մասնագետ, Երևանի պետական համալսարանի պատմության ամբիոնի, Հայոց պատմության ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, պարոն Էդիկ Մինասյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մինասյան, ես ծանոթ եմ ձեր գրքերին, նվիրված հայուհիներին, Հայոց մայրերին և շատ գաղափարական նմանություններ տեսա, որ դուք ներկայացնում եք հերոսապատումները և թե ինչպես հայկինը մարդի դաշտում կարող է նույնպես օրինակ ծառայել և ավելին խրախուսել, քաջալերել տղամարդուն և այս առումով թերևս մտածում եմ, որ այո, ներկայիս բարդ հոգեբանական և աշխարհաքաղաքական այս պայմաններում պարակտվածություն և այլ և այլն մեկը մեկին չի հասկանում, շատ կարևորը ինձ թվում է, որ դուք ներկայացնեք կնոջ հայ մայրերի դերակատարությունը և կերպարը։ Շնորհակալություն, նախասեմ, որ իսկապես առավել ևս այսօր խիստ անդրաժեշտ է հայ կնոջ, հայուհիների, հայ մայրերի դերակատարումը, մեր միասնությունը, համերաշխությունը, միասնական հանդեսկալը ապահովելու առումով։ Այսօրվա մարտահրավերների պայմաններում առավել ևս կարևորվում է պատմությունից դասեր քաղելու հանգամանքը։ Ինչու եմ սա ասում, որտեղ մեր հազարամյակների պատմության մեջ հայ կինը, հայուհին, հայ մայրը միշտ էլ եղել է ազգային ազնագրական պայքարի առաջամարտիկ, միշտ էլ եղել է խրախուսող, նրա կողքին տղամարդը իրեն զգացել է իսկապես տղամարդ և նա ոչ միայն եղել է օջախի պահապանը, պահապան հրեշտակը, երեխաների հայրենասիրական ոգով դասրակելու հիմնական մունետիկը և այս առումով նաև կրթության գործի կազմակերպիչը, այլ նաև տղամարդու կողքին հարկ եղած դեպքում վտանգի պահին զենքը ձեռքին պաշտպանել է հայ ընտանիքի արժանապատվությունը, պատիվը, միաժամանակ դիմել է անznազողության, հայրենասիրական սխրանքների, հանուն հայրենիքի զոհաբերելով նույնիսկ իր կյանքը։ Նման օրինակներ պատմության մեջ չափազանց շատ են։ Ես ուզում եմ ընդհանուր բնութագրեմ նաև հայ կնոջ կերպարը, հայուհիների իբրև առանձնահատուկ դերակատարումը մեր պատմության մեջ։ Ինչու եմ սա ընդգծում, որովհետև հազարամյակների մեր պատմության հոլովույթում իսկապես հայ կինը մեծ դերակատարում է ունեցել։ Պատահական չէ կոնկրետ դեռևս հետանոսական ժամանակաշրջանից հայ կնոջ, հայ մայրության լավագույն արտահայտությունը Անահիտ Դիցուհու կերպարն է, մայրության, իսկապես պատխաբերության աստվածուհին, հայոց սրբության սրբոցը և աստղիկ սիրո և գեղեցկության աստվածուհին, նան է աստվածուհին, որ օջախի պահապանն էր, այլ կերպ ասած հայ մարդը դեռ հազարամյակներ առաջ հետանոսական շրջանից հայ կնոջ մեծարել է և միաժամանակ սրբացրել սրբերի դասին դասել և հենց այդ սրբությամբ է շատ դեպքերում առաջնորդվել։ Պատահական չի այս օրինակները, ես ուզում եմ նշել, որ հայ կինը եղել է իսկապես մեր մարդու իրավունքների, հայ մարդու իրավունքների պաշտպան, հենց սկզբից սկսած եղել է իր խիզախումներով հանդերձ միշտ էլ վտանգի պահին հայոց օջախի պահապան հրեշտակը։ Այս առումով ուզում եմ հիշենք նշանավոր գրող Ավետիս Ահարոնյանի խոսքերը, որը բնութագրում է հայ մայրերին, հայ կնոջը։ Դիմելով հայուհիներին, հայ կնոջը ասում է, այ դուք էիք, որ մեր պատմության հոլովույթում ազգային ազնագրական պայքարի դրոշը բարձեցիք, այ դուք էիք, որ ըմբոստ
ժառերից ձեզ նետեցիք ժողովրդի ալեկոծ ծովը, մեր տատասկոտ ազդագրական պայքարի ճանապարհին հաղթահարեցիք բոլոր մշուշները, այդ դուք էիք, որ մոլոր և լքյալ հոգիներին լուսավոր ձեր ճառագայթով ճանապարհ և լուսավոր ուղի հարտեցիք նրանց համար, փառք ձեզ հայոց մայրեր, այդ դուք էիք, որ պատմության հոլովույթում կարողացաք ապահովել մեր ազգի միասնությունը և նեցուկ դարձակ տղամարդուն։ Իսկապես պատմության էջերը երբ թերթում ենք, մենք տեսնում ենք, կարծես ուղենշում է այն, այո, նա կարծես ուղենշում է հայի հավաքական միասնության հաղթահարման գործում նաև կնոջ դերը։ Եվ մեր պատմության ընթացքում բազմաթիվ են օրինակները, սկսած 5-րդ դարի ազդագրական պայքարի մեր Փափկասում տիգնանց հայոց աշխարհի արտահայտությամբ նշանավոր Եղիշեի խոսքերը, որը ցույց տալով հայոց տիգնանց հերոսությունը, անդրադառնում է նաև Վարդանանց հերոսության դրվագներին նկարագրում մայրերի հերոսությունը, որոնք իրենց հերոսությամբ տղամարդկանց մղում են հերոսական կռիվների։ Միաժամանակ մեր պատմության հոլովույթում շատ օրինակներ կա հայոց թագուհիների նաև, սկսած Փարանձեմ թագուհուց, վերջացրած մեր հետումյանների արքա տոհմի ներկայացուցիչների թագուհիների բարեխնամ գործունեությանը, բարեպաշտ և միաժամանակ միասնություն ապահովող մեր ազգի փրկության, նաև որբախնամ գործնեությանը, նրանք տարբեր ճակատներով են պայքարել մայրերը։ Առաջին և ամենամեծ գործը հերոս և ազգանվեր սերունդ դաստիարակելն էր։ Պատահական չի, մեր առյուծածին մայրերը այսօր էլ այդ հերոսության լավագույն օրինակներն են ցույց տալիս։ Նրանց հավակներից շատերը չմոռանանք, որ ազգային ազդագրական պայքարի գրեթե բոլոր փուլերում են մասնակցել կռիվներին, եղել տղամարդկանց կողքին և իրենց ընտանեկան արժնապատվության վերդասելով սրբության սրբոց հանդիսացող օջախը պահպանելով, նույնիսկ Օսմանյան կայսրության պայմաններում, երբ թուրք նվաճողները չմոռանանք ամեն ջան գործադրում են հայի ոգին նսեմացնելու, հայ կինը երբեք չխոնարեց իր գլուխը, նա միշտ վեհ պահեց դրա։ Լավագույն օրինակները մենք աշխատություններում նույնպես ցույց ենք տվել, ինչպես օրինակ Սոսե մայրիկի օրինակով հերոս կռվող ֆիդային, այսինքն երբ ֆիդայական պայքարի բովում չէր թույլատրվում հայոց կնոջ մասնակցությունը, գաղթագողի տղամարդու հագուստ հակած սերով աղբյուրի ինքն է համարձակվում նրան իր կողքը պահելով և դրանով նաև ֆիդանեին ցույց տալով, որ կինը նույնպես կարող է հերոսություն ցուցաբերել, և դա նույն սերով աղբյուրի մահից հետո Սոսե մայրիկը ապացուցեց կրագահերթ պահելով թուրք ջարդարարների վրա։ Իհարկե, նույնիսկ նրա ձերբակալումից հետո թուրք փաշան, տեսնելով այս հերոս կնոց վարկագիծը, ներեց նրան, այլ կերպ ասած նա ցույց տվեց տղամարդուն վայել շատ դեպքում միշտ կանգնած տղամարդու կողքին, իբրև Փափկասուն էակ, միաժամանակ կռվող վճռական և այո ընտանիքի գերդաստանի պատիվը, արժանապատվությունը բարձր պահող կնոջ, որ նույնիսկ որդու մայից հետո էլ զենքը վար չդրեց։ Ուզում եմ ասեմ, նման օրինակներ պատմության մեջ շատ կան, ինչպես օրինակ դրա լավագույն օրինակը Անա մայրիկի օրինակն է, Կարոս ասունու մոր, որը իր 5 զավակներին դասերակելով նրանց ազդագրական պայքարի է մղում, միաժամանակ ասելով, որ հայրենիքի ազգի պատիվը ավելի բարձր է, քան հանձնազո, այսինքն քան իմ կոնկրետ իբրև անձի կյանքը, և իր կյանքը զոհում է հանուն հայրենիքի։ Նման օրինակներ պատմության մենք շատ ունենք։ Ես ուզում եմ անդրադառնամ պատմական տարբեր ժամանակաշրջանների այս կարևոր հատկանիշը ընդգծելու։ Կնոջ հավաքական կերպարի լավագույն բնութագրում է նաև Սասունցի Դավիթ էպոսի բնութագիրը, հայ կնոջ, որը տղամարդու կողքին իհարկե խորհուրդ է տալիս և միաժամանակ իր անձնական օրինակով սասունցիների լավագույն դրվագ ցույց տալիս, որ
նո հարաբական խալիֆայության շրջանն էր, այս պայքարում միասնությունն է պետք ապահովել տղամարդկանց ջոկատների եւ միաժամանակ եթե պետք է կանանց հետ միասին կռվել հանուն հայրենիքի ազատագրության։ Դրա լավագույն օրինակն է նաեւ Երևանի պաշտպանության ժամանակ 1724 թվին հայ կանանց հավաքական միասնական ելույթը, երբ թուրք նվաճողները փորձում էին Երևանը գրավել, նրանք միասնական 60-օրյա պաշարման շրջանում միասնական հանդես գալով թուրք նվաճողներին, հարձակողներին փաստորեն հարձակումը ետ մղեցին։ Մի քանի անգամ իսկ Բոշաների ջոկատը չկարողացավ Ղազարի ղեկավարությամբ պետքան մեծ դեր խաղալ, ինչ հավաքական կանայք իրենց միասնության շնորհիվ։ Կամ հիշենք նաև Արցախի ազգային ազգագրական պայքարի շրջանում, անժամանակ երբ ադրբեջանական օմոնը ռուսական զորքի հետ միասին բռնակցում էր, միացնում էր հայկական գյուղերը, հայաթափում էր, հիշենք 91 թվականի ապրիլին Կոլցո հայտնի օպերացիան, դրանց հետո Փարանձեմ կանանց ջոկատը, երբ գերեվարեց ռուս հրամանատարի ղեկավարությամբ ռուսական ջոկատը եւ ստիպեց հայ պատանդներին փոխանակել կոնկրետ ադրբեջանցիների հետ, ադրբեջանցիների կողմից բռնագրաված հայ պատանդներին փոխանակում կազմակերպել։ Նման հավաքական կերպար կնոջ նաև միասնական հանդես գալու մենք տեսնում ենք նաև հայրենական պատերազմի տարիներին, երբ հայ կինը ոչ միայն հանդես է գալիս իբրև ոտաչու, հրետանավոր, տանկիստ, այլ միաժամանակ հանդես է գալիս իբրև բուժքույր, բուժանձնակազմի լավագույն կազմակերպիչ, միաժամանակ թիգունքի աշխատանքի մեջ է աչքի ընկնում, ես սա ուզում եմ շեշտել, թիգունքում իսկապես հայկինը մեծ դերակատարում է ունեցել։ Չմոռանանք նաև ազգային ազգագրական պայքարի դրվագներ, նույնիսկ ինքնապաշտպանական հերոսամարտի տարիներին հայկինը ոչ միայն անդրաժեշտ թաքստոցներն էր ապահովում, որտեղ զենք, զինամթերքեր պահում, այլ զենքն ու զինամթերքը շատ դեպքում կազմակերպում էր դրա ուրեմն անցում, այսինքն փոխանցումը հայ զինվորին, միաժամանակ կազմակերպում էր շատ դեպքում վալադի դերակատարում ստանձնելով, զենքերը տեղափոխելով դժվարության պայմաններում, որտեղ թուրքական ոչրագործները տղամարդկանց ամեն րոպե կասկածում են, բայց կանանց կասկածելը ավելի դժվար էր, եւ այս գործը շատ դեպքում կանայք իրենք էին կազմակերպում։ Չմոռանանք երկրորդ կարևոր հանգամանքը հայկինը ոչ միայն թաքստոցում գտնվող կամ դիրքերում գտնվող տղամարդուն անհրաժեշտ սննդամթերք, նույն հատկապես զինամթերք եւ ջուր էր մատակարարում, այլ նաեւ նրա կողքին կռվում էր խրամատում։ Սա լավագույն դասերագության ձև էր հայ կնոջ, և շատ դեպքում նաև որդիներին տրամադրելու առումով։ Ես ուզում եմ պատմության մի քանի դրվակների անդրադառնամ։ 1890 թվին, երբ սկսվեց Կուկունյանի հայտնի արշավանքը, Արևմտյան Հայաստան հավաքագրում էր հայ զինվորականությանը, հայ մարտիկներին և նետվում ազգային ազգագրական պայքարի գրոհի, Էրզրումցի հայ կանանցից մեկը իր տղային Ստեփանին տրամադրեց, ասելով, որ բոլոր կանայք պետք է իրենց որդիներին տան ազատագրական պայքարի, հայոց հայրենիքի պաշտպանության գործին, հայոց հայրենիքի ազատագրության գործին, եւ իր միակ որդու Ստեփանեին տրամադրեց, ասելով, որ թուրքից պետք է վրեժը լուծել։ Նման օրինակներ պատմության մեջ չափազանց շատ են, կամ կանանցից մեկը, որը ամուսնացել էր եւ որդին մահացել, ինք ասեց, ես եմ զինվորագրվում, գնամ նաեւ իմ որդիական պարտքը, եւ ծնողական եւ որդիական տամ հայրենիքին։ Ես նաեւ անդրադառնամ մի հանգամանքի եւս, երբ նշանավոր ասեմ հայուհի ուրեմն զմուն, որը քրդախոս էր եւ կուրացել էր, ժամանակի ընթացքում ազդագրական պայքարի մարտիկներին էր հոգում նրանց կարիքները, պահ եղավ, երբ նրան առաջարկվեց 20 թուման ոսկի, որպեսզի նա կարողանա իր հոգսերը հոգա, նա պատասխանեց, ասելով, որ ես նման բանի համար չէ, որ իմ հայրենիքին օգնում եմ, իմ հայրենիքի
ազատագրության եւ հայ մարդիկներին իմ նվիրվածության արդյունքը այդ գումարը չի։ Ես հրաժարվեց գումարից եւ ասեց, ես անznազով կերպով նվիրված ծառայում եմ իմ հայրենիքին, քանի որ ազատամարտիկներին օգնելով ես օգնում եմ նրանց ազատագրելու իմ հայրենիք օտարի լծից։ Այդ կերպ ասած, հայ կնոջ իսկապես իբրև հավաքական կերպակ մենք ամենուրեք հանդիպում են։ Ես ուզում եմ նշեմ նաև հայ կնոջ լավագույն օրնակներից մեկը Արցախյան ազատագրական պատերազմի տարիներին, երբ Մարտակերտի բարձունքներից մեկը հայ զինվորականի տվյալներով գրավելու հնարավորություն չկար, ասում եմ մենք նահանջեցինք 1993 թվականի մարտերի մասին է, այս դիրքերից շատ կարևորագույն դիրք էր։ Երբ սկսեցինք նահանջել, մենք տեսանք մեր թիգունքում, թե ինչպես բարձունքից մեկը կրակում է թուրքերի վրա, միայնակ իսկ թուրքերը խուճապար դիմում էին փախուստի։ Ետ նայեցինք եւ տեսանք, որ Կարինեն էր դա, բարձունքում թնդանոթը ձեռքին կրակում էր եւ մենք ամոթ զգացինք դրա համար, հետ վերադարձանք եւ ետ գրավեցինք բլուրը։ Իսկապես նման դեպքեր հայ կնոջ պատմության դասերը որն է, առաջին հերթին, որ հայ կնոջ անձնական օրինակով տղամարդը կարող է ոգևորվել եւ հրաշքներ գործել, մանավանդ երբ կինը տղամարդու կողքին իսկապես նրան ինքնահաստատման վճռականության թափ է հաղորդում։ Նման դեպքեր պատմության մեջ ես կարող եմ վկայել չափազանց շատ է։ Ընդհանուր պատմական ակնարկի տեսքով, երբ մենք նկատում ենք պատմական դեպքերն ու իրականությունները, ուզում եմ ընդգծել հայ կնոջ իբրև լավագույն ուրեմն անձնավորության բնութագրիչ հատկանիշները։ Առաջին հերթին կրոնասիրություն, այլ կերպ ասած աստվածավախություն, աստծո նկատմամբ հատուկ սերն ու հարգանքը, որը այդ պաշտամունքը եղել է հնադարից սկսած հայոց մեջ, քրիստոնեության իհարկե ընդունումից հետո։ Երկրորդ կարևոր հանգամանքը իհարկե բարեպաշտությունն է, հայ կնոջ առաքելության երկրորդ բնութագրիչ գիծը։ Բարեպաշտություն, այսինքն նաև իր առաքելի կեցվածքով նա դաստիարակել է սերունդներ եւ ստիպել, որ նմանվել ընտանիքի հայրենասեր սերունդ դաստիարակելու լավագույն օրինակի հանդիսացել։ Երրորդը առատաձեռնություն, այսինքն երբ պահ է եղել հայ կինը, ինչպես օրինակ Աշոտ երրորդ ողորմածի կինը, Կատրամի դևանը, ուրեմն Խոսրովանուշ Թագուհին, որբերին, որպախնամ հաստատությունների հիմնելուց բացի, որբերի նկատմամբ հատուկ վերաբերմունք էր ցուցաբերում եւ բոլոր այն մարդկանց, որոնք կարիք ունեն օգնության։ Աշոտ ողորմածի դրա համար ողորմած անունը ստացավ, այսինքն ոչ միայն որբանոցներ հիմնվեց, ոչ միայն նրանց նախաձեռնությամբ դրամական միջոցներ տրամադրվեց, նոր կառույցներ եւ հատուկ ուշադրություն դարձվեց, եւ հենց այս գտասրտությունը հայ կնոջ բնութագրիչ հատկանիշներից էր։ Նաեւ շատ կարևոր հատկանիշներից է ուրեմն հայրենասիրությունը, հայրենասիրություն դաստիարակելը, ընդ որում այդ սերունդ դաստիարակելը դրանց միջոցով շատ կարևոր գործ է, իսկ դրա ամենակարևոր բաղադրամասը նրանք համարում էին կրթությունը եւ ուրեմն ուսումնատենչությունը, հայ կնոջ մյուս բնութագրիչ հատկանիշներ։ Հենց դարերի ընթացքում հայ կինը առանձնատու կարևորություն տալով կրթությանը, ուսմանը, ինքը իր երեխաներին դաստիարակել է իհարկե կրթության նկատմամբ սիրո վերաբերմունքով, եւ դա մենք պատմական ժամանակաշրջանի տարբեր դեպքերի իրադարձությունների ականատեսի աչքերով կարող ենք վկայել։ Նույնիսկ 1896-98 թվականներին, երբ փակվել էին հայկական դպրոցները ռուսական կայսրության թերապևտության շրջանում, հայտնի Գոլիցինի գիտենք հրամանով, այդ ժամանակ Վեհարանի դիմաց ցույց կազմակերպվեց եւ այդ ցույցի նախաձեռնողը հարկ կանայք են, պահանջում են բացել հայկական դպրոցները երեխաներին ուսման տալ։ Ես նշեմ, որ 19-րդ դարի այս նույնիսկ խավարի պայմաններում էլ հայ կինը
միջոց էր գտնում երեխաներին դասիրակելու։ Հատուկ խրճիտներ, ընթերցարաններ էր բացում, նույնիսկ տներում դասավանդելու հնարավորություն ստեղծում և ազգային ոգով, հայրենասիրական ոգով սերունդ դասիրակում։ Ընթերցում էին Ռաֆու Մուրացյանի, Ավետի Սահարոնյանի, Ծերենցի, ինչպես նաև Ռաֆայել Պատկանյանի ստեղծագործությունից հատվածներ, միաժամանակ տարբեր արդեն կուսակցությունների պաշտոնաթերթերից հատվածներ, հայոց դատի հայրենասիրական դասիրակության լավագույն օրինակ ցույց տալու։ Նույնիսկ խավարի պայմաններում, այսինքն երբ ռեակցիոն շրջանն էր հայ իրականության մեջ, ստիպված թույլ չէին տալիս հայրենասիրական որևէ գաղափարի ներմուծում, նա ազատագրական պայքարային գաղափարները խրճիտ ընթերցարանների միջոցով ներարկում էր սերնդի մեջ։ Եվ պատահական չի, 19-րդ դարի 50-60-ական թվականներին հենց հայ կնոջ անմիջական օգնությամբ, հեղափոխական այս սերնդի ներկայացուցիչների անմիջական օգնությամբ բացվեցին առաջին դպրոցները, իգական գիմնազիաները, միաժամանակ դպրոցներ, որտեղ հայրենասիրությամբ դասրագվեց մի ամբողջ սերունդ։ Այստեղ ես կարող եմ նշել նաև այս հերոս մարդկանց այդ կանանց անունները, որոնք առաջին հեղափոխական պայքարի մունետիկները դարձան։ Թամարա, Ժենյա, հայտնի Ադամյանները, ինչպես նաև դրանց կողքին Նատալիա և Սատենիկ, ուրեմն քույրերը, որոնք իսկապես նվիրումով, Մատինյան քույրերը նվիրումով այդ գործը իրականացրին, Սատենիկը ծաղիկ արղության, այս գործի նվիրյալ կազմակերպիչներից էր, նրանց մեջ էր նաև Մարո Մակարյանը, Մարո Վարդանյանը և շատ ուրիշներ, որոնք իրենց հայրենասիրական գործունեությամբ, ինչպես օրինակ Սոֆիա Գալֆայանը, որբանոցի բացման նախաձեռնողներ Պոլսում և հայ որբերի դասիրագիչ, սերունդ, միաժամանակ կրթական գործի նվիրյալ, ազգային ազդագրական պայքարի մունետիկներ, որոնք իրենց հեղափոխական պայքարով ապացուցեցին հայ կնոջ իսկապես հերոսության լավագույն դրվագներ։ Դրա լավագույն օրինակ է նաև 1890-ական թվականներին ազդական պայքարի նվիրյալներից Մարո Մակարյանի հայտնի դեպքն ու իրադարձությունները։ Նա ինքնասպանություն գործեց այն բանի համար, որ իր սիրող տղան, ուրեմն փաստորեն հայրենիքի շահը բարձր չդասեց անձնականից կամ սիրոց և փորձ արեց պապանել այդ սերը իրենց ընտանիքի համար, չմեկնեց հայրենիքի համար ազդագրական պայքարի։ Այն բանից հետո, երբ Մարոն ինքնասպանություն գործեց, նամակ գրեց իր սիրեցյալ տղային, ասելով, որ անժամանակ կհանգստանան իմ ոսկորները, երբ տեսնեմ դու թուրքական նվաճողների դեմ պայքար ես մղում, լուծելով մեր ուրեմն վրեժը։ Եվ դրանց հետո իհարկե Արիստակես Զորյանը արդեն Կռվի դաշտում Խանասորի արշավանքի շրջանում արդեն հետ չվերադարձավ, կռվեց մինչև վերջ, նահատակվեց հանուն իր սերեցյալի։ Այն նման օրինակներ պատմության մեջ շատ կան։ Ես գիտեմ բազմաթիվ, ասենք դուք հրապարակումներ, գրքեր ունեք հայոց մայրերի, հայուհիների մասին, ես ուզում եմ հարցը դիտարկել, վերհանել մի ասպեկտ, հայուհին ընտանիքում, հասարակության մեջ, պետական խառուցվածքներում և նաև պետք եղած ժամանակ կռվում, ռազմի դաշտում, այսինքն գիտեք, տվեք ձեր գիրքը, ոնց էր, հայուհիներ չէ, հայուհիներ, որում հայ հերոսուհի կանայք, հերոսուհի կանայք, այստեղ ես ինչքան ծանոթ եմ, դուք բոլոր պատմական ժամանակներին եք անդրադառնում և հնարավոր չի, որ նաև վերհանած չլինեք այս տրանսֆորմացիայի երևույթ, այսինքն հայուհին իմաստության, աղբյուր տանը, սիրո, համերաշխության, հետո հասարակության մեջ հայրենասիրական, դիրքով, մաքրության և
կան, այսինքն ռազմիդաշտում, երբ որ գալիս է, այսինքն վերափոխվում, դառնում է ռազմիկ, այո, այո, անկրկնելի և տղամարդու կողքը։ Գիտեք, մենք այստեղ փորձում ենք նաև հասկանալ, որ փափուկ ուժը, փափուկ ուժը արդյոք, այստեղ ուզում եմ հարցի հոգևոր այդ առեղծվածին անդրադառնալ, էլի հայոց մայրերի փափուկ ուժը չի, որ անհաղթահարելի է, թեկուզ 600 տարվա այդ ընթացքում, որ թուրքահապատակ չդարձավ ազգը, ուզում եմ մի փոքր նաև գրքից, այո։ Ուրեմն ասեմ, իսկապես հայ կինը տարբեր ժամանակներում իր առանձնահատուկ դիրքորոշումը և բնավորության գծերը դրսևորել է տարբեր կերպ, տարբեր միջավայրերում։ Այս առումով ես ուզում եմ նախ ընտանիքում հայ կնոջ անդրադառնանք, իսկապես բարյուական մաքրության տիպար, իսկապես ընտանիքի օջախի հզորցում, պահպան, հավաքական իբրև կերպար հայ կնոջ, կերպարը դա ընտանիքի օջախի հենասյուն կերպարն է։ Այստեղ մեր պատմության մեջ բավական շատ դրվագներ ունենք, երբ կինը իր օջախի համար իբրև պահապան միշտ ուրեմն առաջնահերթ կարևորություն է տվել ընտանիքին, և ընտանիքի սրբության այդ օջախի համար պատրաստ է եղել առյուծի նման մարտնչել, պապանելու իր ընտանիքը, պապանելու իր լավագույն ավանդույթները, որոնք նա համարել է ուրեմն դարերով ամրագրված և միշտ պայքարել է այդ մնայուն արժեքը պահպանելու համար։ Մենք բազմաթիվ օրինակներ ունենք պատմության մեջ դրա լավագույն օրինակներ, օրինակ ասեմ նաև արդեն մոգոլական նվաճումների շրջանում նույնիսկ ունենք նման օրինակ, երբ հայ կինը ստիպված է լինում օջախի իր ընտանիքի փրկության համար ուրեմն իր անձը զոհել, թունավորելով իրեն, կոնկրետ նույնիսկ ինչ-որ տեղ անձնազոհ պայքարի գնով պահպանել իր ընտանիքը, սուրբ ընտանիքը։ Եվ այս բնթագրիչ գիծը հայ կնոջ սրբության սրբոց հանցածող ընտանիքի երեխաների նկատմամբ վերաբերմունքը, հարինասիրական ոգով նրանց դասերագելը, ազգային ամեն տեսակի զրկանքի դիմանալը, ամեն տեսակի փորձության դիմանալը, բայց ընտանիքը առաջնահերթ իբրև օջախ կարևոր հիմք պահպանելու, նույնիսկ ամուսնու բացակայության դեպքում հայ կինը ամեն ինչ արել է աշխատանքով, ստեղծելով, բարիքներով իր ընտանիքը առաջնահերթ կարևորություն ապահովելու համար։ Արդեն առօրյա կյանքում էլ մենք հանդիպում ենք հայ կանանց, որոնք հայրացած ամեն դեպքում իրենց ընտանիքը կարողացել են պահել չարչարանքի գնով, մի կտոր հաց վաստակելով, իսկ հայ կնոջ տիպիկ արտահայտությունը, բնութագրիչ։ Երկրորդ կարևոր հանգամանքը հայ կնոջ մենք ռազմիդաշտում։ Իսկապես մեր փորձության տարբեր օրերի մենք վտանգի պահին տեսել ենք հայ կնոջ զենքը ձեռքին։ Հայ կինը ոչ միայն իր խորհուրդներով է զավակներին դասերակել և շատ դեպքում այդ զավակներին ազդագրական պայքարի կոնկրետ մղել, դրա օրինակներից մեկը նաև ասեմ, ես կարող եմ ազնական օրինակն էլ ասեմ, մայրս 80-անց տարիքում ուրեմն բոլորից պարտադրում էր անպայման կռվել Արցախյան պատերազմում մեր ազգի համար, և նույնիսկ այն բանից հետո, երբ երկու եղբայրներս մեկնեցին ռազմաճակատ Արցախյան ազատամարտի, նա ընդհատ աղոթում էր նրանց համար, երբ եղբայրներից մեկը արդեն շրջափակման մեջ էր ընկել, 6 ամիս տեղեկություն չունենք, մենք անհանգստացած ենք, նա ասում էր հանգիստ եղեք, ոչինչ, ես երեխա եմ բերել, որ գնան կռվեն, չանհանգստանաք, և դուք էլ պարտավոր եք նրանց կողքին նաև լինեք, ամեն գնով օգնեք մեր ազգին
եւ աջակցեք։ Եղբայրս վերադարձավ, մայրս ասում էր, եթե ես էլ այս տարիքին չլնեի, ինքս էլ իսկ անգամ զեն կվերցնեի Սասունցի Շենիկի հայտնի Ֆիդայնից Սիմոնի աղջիկներ, եւ վճռական էր տրամադրված, ասելով, որ ես զենքը ձեռքին կգնամ կռվի։ Ֆիլմ էինք անել, այնտեղ էլ իր խոսքեր կա։ Ահա ուզում եմ ասեմ, դաստիարակություն կռվի պահերին չմոռանանք նման հերոսական օրնակներ, մենք պատմության մեջ բազմից ունենք, երբ նույնիսկ հայկինը տղամարդու կողքին ոգևորում է նրան, ոչ միայն փամփուշները հասնում, ոչ միայն անդրաժեշտ ջուր, անդրաժեշտ ռազմամթերք, այլ խրամատում նրա կողքին կռվում է լավագույն օրնակ ցույց տալով։ Եվ սա տղամարդու մեջ իսկապես իր ուժերի նկատմամբ ինքնավստահություն է առաջացնում։ Պատահական չի, այսօր էլ դա շատ կարևոր որոշում է, որ հայկինը նույնպես ռազմաճան անպայման պետք է զորահավաքի մասնակցի, անպայման զորքի, այսինքն զինվորի կողքին լինի, ինչ որտեղ նաև տղամարդը կնոջ տեսնելով նախ իր արտաքին տեսքին է հետևում, կարգապահության ամենակարևոր հատվածը նաև կարգապահության ապահովման, երկրորդ կարևոր հատվածը խիզախություն ցուցաբերելու կնոջ կողքին իրեն ցույց տալու իսկապես մայրության, այո, արդահայտություն իբրև կարևորություն է ձեռք բերում դա, եւ ոգևորելու տեսակետից եւ կողքին կանգնելու, սա շատ կարեւոր է։ Երրորդ, իհարկե, մայրը շատ կարեւոր է նաեւ մեր առօրյա շրջանում, իբրև ոչ միայն դասերագիչ, իբրև ոչ միայն հարնասիրության դասերագելու, այլև նաև հավաքական իբրև կերպար համախմբելու տեսագետից, համերաշխության տեսագետից, մոր կերպարը այս տեսագետից կարևորվում իսկապես։ Մայրը կարողանում է իր զավակներին, ինչպես իր զավակներին համախմբում իր կողքը, այնպես նաև ազգի զավակների, երկրի ուժերին համախմբելու, այս տեսագետի ցանկացած մայր իր օջախի զավակների հավաքումով կարող է վճռական պահին ընդհանուր ազգի զավակներին համախմբի իր կողքը, իսկ սրա լավագույն օրնակը, այո, մայրության իբրև հավաքականի կերպար ներկայացնելն է։ Իսկ այսօր մեր մայրերը նմանատիպ մայրեր մենք շատ ունենք, եւ փառք Աստու հաջորդ իր մայրերով այսօր էլ հպարտանում է, իր սուրբ մայրերով, որոնք նվիրական են իրենց գործով, որոնք ոչ միայն առուծասիրտ զավակներ են ծնում, հերոսներ մարտի դաշտում, եւ այդ հերոսներով անմահանում, այլ նաեւ կարողանում են ապահովել մեր միասնությունը։ Միասնության ապահովում այսօր ամենագլխավոր խնդիրն է։ Մենք դեռ կխոսենք այդ մասին այսօրվա իրականության, պարոն Մինասյան, քանի որ թեման հիմնական ուղղությունը հայոց կոնսոլիդացումն է, այո, համախմբում, եւ խոսելու ենք նաեւ իրավիճակների, երևույթների եւ այլն։ Ես ուզում եմ այսօր այս հաղորդման ընթացքում մի ակնարկ ընթերցել, կարդալ. հայը վերադառնում է իր արմատներին, շատ լավ, Նոյի առաքյալը, ակնարկ հայի հայության եւ մարդկության մասին։ Խրովահույս շարունակում էր առաջ գնալ մարդը, ինքն էլ չիմանալով առաջն ու հետը որն է։ Դեմքը շատ խոժոր էր, մտքերը բարձր տեղ էին, քան ներքևինների համար նշանակություն ունեցող առաջն ու հետը։ Ինչու են մարդիկ իրար նկատմամբ այսքան չար, առավել ևս, երբ մեկ ազգից ու նույն արմատից են, նույն մանրաթելերով կապված են իրար հետ։ Ինչու լավը չեն կամենում, ինչու չեն միաբանվում, միթե չեն հասկանում կյանքը ինչ է ուզում իրենցից։ Առողջ բջիջը գտնում է լավին, միանում, ապրեցնում նրան, ինքն էլ ապրում դրանում, դառնում օգտակար։ Վատն էլ կա բնության մեջ, բայց վատերը մնում են լուսանցքում, չեն օգտագործվում, ընդամենը պարզ մեկուսացման են ենթարկվում, վնասազերծվում, անօգտակարացվում են։ Մարդկանց մոտ
Ինչու վատը չի մնում լուսանցքում և անօգտակարացվում, մտածում էր մարդը։ Մարդ հիվիճակի չի ինքնակառավարվել, անկատար է, ինչպես է փորձում կառավարել բնությունը, որը կատարյալ է, այսպես էր մտածում նա։ Բնության մեջ աններդաշնակություններ չկան, ամեն ինչ փող կապակցված է, փոխադարձ ու փող հասկացված։ Ազգի մեջ չկա փող հասկացվածություն, ամեն ինչ մեկը մյուսի շահերի ու ապրելու հաշվին է արվում։ Կա լաց, տառապանք, ագահություն, սուտ ու կեղծիկ, անարդարություն։ Մեկը վայելում է, մյուսները տառապում։ Իրենք իրենց կառավարելու անունը դրել են ժողովրդավարություն, իբր թե ամեն ինչ ժողովուրդն է որոշում, կամ ամեն ինչ արվում է ժողովրդի համար, բայց իրականում ժողովրդի փոխարեն ամեն ինչ որոշում է փողը, փողն է կառավարողը, ագահի կերակուրը։ Նրա ինչին է պետք մարդն ու մարդկությունը, նրա համար դրանք փողով ձեռք բերելու մանրուկներ են։ Ահա ժամանակակից մարդը իր ստեղծած հասարակությունը, պետությունն ու բարքերը ճակերտավոր։ Մարդը նայեց ներքև, մառախլապատ, անձրևոտ եղանակ էր, բայց նա քայլում էր, թաց էր հողը, սոսնձի նման կպել էր ոտքերին, պոկ չէր գալիս։ Հողը կարոտել է մարդուն, չի ուզում պոկ գալ, ուզում է առաջվա նման սիրել, սիրվել։ Առաջվա անկեղծությունն է ուզում, աշխատանքը, քրտինքը, հողին հավատարիմ մարդուն է ուզում հողը։ Երանի այն ծաղիկներից ժպիտ ու նրբություն սովորեր մարդը, կյանքը կյանք տալ սովորեր։ Մեր իրականությունը թերևս, եթե մենք պատմական ժամանակների կոնտրաստով նայենք, այսօրվա ժամանակները մի փոքր կարծես հերվացել են արմատներից և տալ չենք սիրում, չգիտենք, ասենք, մարդկություն ինչումն է կայանում, ինչն է առաջնահերթ մարդու համար, և նման պայմաններում խոսել ազգի գոյատևման կամ հարատևման մասին մի փոքր կարծես բարդ է։ Եվ հաշվի առնելով, գիտեք, պարոն Մինասյան, նաև 20-թվականի պատերազմից հետո, որ շատ մայրեր կորցրեցին իրանց ավագներին, և դրանից հետո նաև տիրող հոգեբանական ծանր անկայուն իրավիճակները, և կարծես ավելի են մղում մեր հասարակությանը դեպի լուսանցք։ Ես կուզենայի մեր հաղորդման վերջաբանում մի փոքր նաև խոսենք ձեր մաղթանքների մասին, հայոց մայրերին ուղված ձեր ասելիք։ Այո, նախ ես գլուխ եմ խոնարհում բոլոր այն մայրերի առջև, որոնք կորցրել են զավակներին իրոք մեր ազատագրական պայքարում, իսկապես արցախյան ազատամարտի տարիներին և դրանից առաջ, իսկապես բոլոր մայրերն էլ արժանի են հարգանքի, արժանի են, և ընդ որում նրանք զոհաբերել են իրենց համար ամենաթանկը, իրենց զավակներին, ամենաթանկագինը զավակների կյանքն է, իսկապես ես իմ ամենալավագույն բարեմաղթանքները, որ նրանք առողջ լինեն, դիմանան այդ փորձություններին, իմանան, որ մի օր իսկապես իրենց երազած Հայաստանը մենք ստանանք, ամենակարևորը դա է, և ես լավատեսությամբ պետք է շարունակել։ Իրոք այսօր շատ մեծ տառապանք է, երբ ամենուրեք տեսնում ենք և անարդարություն, տեսնում ենք և այդ արմատների կորուստ, ամենուրեք տեսնում ենք նաև նրանց ընկճվածությունը, հոգեբանական նաև վիճակը, մենք պետք է աշխատենք այդ առյուծասիրտ իրոք մայրերին, որոնք առյուծացին զավակներ են ունեցել, և այդ զավակներ այսօր չկան, նրանց նաև ինչ-որտեղ ոգևորենք, նրանց կարողանանք այդ վիճակներից դուրս բերենք, որոշ լավատեսություն ներշնչելով, իսկ լավատեսությունը նաև ինչու չէ նրանց հոգեկան կորով մաղթելն է, մեր անցյալի պատմության դասերով։ Եվ երկրորդ կարևորը իրոք
վիճակը ինչ որտեղ թեթևացնելով, իսկ դա իհարկե անշուշտ մեր բարյուական աջակցությունն ու օգնությունը կլինի նրանց նեցու կանգնելու։ Ամենակարևորը ես մաղթում եմ նրանց առողջություն և մի շատ կարևոր հանգամանք մտածեմ, որ իրոք իրենք շատ մեծ գործ են արել հայրենիքի համար, հանձինս իրենց զավակների կյանքը բաշելով այդ հայրենիքին, իրենք մնայուն տեղ ունեն մեր պատմության էջերում իրենց զավակների հետ, որտև նրանք են ծնել ու դաստիրակել, սնել այդ զավակներին, չափազանց ծանր է այսօր իսկապես զավակ կորցնելը նման տարիքում, երբ պահում մեծացնում ես, շատերի մոտ մարդիկ էլ կան շատ անտարբեր և զայրանում ես նման վերաբերմունքից, նմանց կանաց նկատմամբ պետք է դիտել նրանց հերոսյունի, հերոս կանայք են նրանք իսկապես, մեր ժողովրդի հերոս կանայք, որոնց զավակները զոհվել են, իրենք պահել, մեծացրել, ուղարկել են ռազմաճակատ, զոհվել են նրանք հանուն հայրենիքի և դրա դիմաց պաստորեն այսօրվա վիճակում նրանք պետք է ինչ-որ հբարտանան իրենց զավակների հերոսությամբ իսկապես, իսկ շատ ծանր է այսօր, չափազանց ծանր, ինչու՞ չէ, իրենց զավակները չկան, կողքներին չի, հարկավոր է դրա համար նախ նրանց հիշատակը վար պահելով, նրանց նաև երազանքի ճանապարհով գնալով ներկայացնել, այո, և վաղվա նկատմամբ այսպես լավատեսություն ներշնչել, կարողանալ ինչ-որտեղ հավատ ներշնչել, հավատ կոնկրետ արդարության սկզբունքի պահպանման, հավատ սեփական հայրենիքի ժողովրդի նկարտումների, ձգտումների նկատմամբ, դա ամենամեծ ուրեմն գնահատականը կլինի, իսկ այսօր ես ասում եմ, նրանք իսկապես հերոսացին մայրեր են, և իմ լավագույն բարեմաղթանքը առողջություն առաջին հերթին իրենց կորովն ու ոգին դրանք պահեն, որտև դա մեզ պետք է, նրանք անշուշտ պատմության մեջ կունենան իրենց ուրեմն մնայուն տեղը իրենց զավակների հետ միասին, ես միաժամանակ խոստանում եմ ինչ որտեղ նաև նրանց հիշատակը վար պահելուց բացի անպայմանորեն այդ զավակների անուններով մենք աշխատում ենք այդ ուղղությամբ նաև գրքեր հրատարակել անպայմանորեն Արցախյան պատերազմի նվիրյալ հայուհիների, նաև որդիների նկատմամբ նրանց զավակներին տեղ տալով առանձին Արցախյան պատերազմին նվիրված աշխատություններ ենք հրատարակելու, նախապատրաստել ենք արդեն, ծրագիր է կա, հերթականությամբ ամեն մի մարզի, ամեն մի ուրեմն քաղաքի, գյուղի կոնկրետ ազատամարտիկների ներկայացրելով, անշուշտ սա նաև ինչ որտեղ սփոփան կլինի նրանց նաև դաս մյուսների համար, հանրության համար, հանրության, պարոն Մինասյան, ինչ խոսք, մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին, ինձ մնում է ասել, որ իրականում ես ավելի հասկացա, որ դուք շատ կարևոր և այսօրվա պայմաններում կարևոր ոլորտ եք և պատասխանատու ոլորտ եք ղեկավարում, և համոզված եմ, որ ուսանողները, մեր հանրությունը, նաև դասագրքի հավասար այսպիսի գրականությամբ գրքերով բավականին անելիքներ գործ եք անում, և դեռ կանեք, վստահ եմ, ինձ մնում է եզրափակելուց առաջ մի քանի խոսք ասել հայոց մայրերի թեմայով, իրականում հարգելի հեռուստադիտող, մենք բավականին շատ բաներ տեսանք, շատ բաներ ենք տեսնում, շատ գիտեք այնպիսի իրավիճակներ, այնպիսի հերոսական պատմություններ, որ երբեմն մտածում ենք 18 տարեկան տղայի մեջ այսքան հերոսություն, այսքան իմաստություն, հայրենասիրություն, բաներ են պատմում մայրերը, որ ասենք խոսում է հեռախոսով իր տղայի հետ, տղան մորը հորդորում է, որ դեռ ժպիտով, դեռ պես լավ չմտածեն, անպայման կհաղթեն,
մայրը լսում է այնտեղ այդ թնդանոթների իր որդին ասում է, որ գիտեք, անպայման հաղթելու ենք, մենք հետո մամաճանք բերեմ, այս վայրերը մեր հայրենիքին չհրաշալի հայրենիք է։ Եվ իրոք քաղաքացիություն դառնալու արժանի դրվագներ են դրանք։ Անպայման խոստանում ենք, մեր հանրության մեջ իրականում 6% կազմեց ցավալիորեն որդեգրուս մայրերի։ Այո, շատ ճիշտ նշեցիք, համամիտ եմ, որ երբ որ նրանք ձեռք բռնեցին իրենց ցավով, իրենց արյունով ամոքեցին մեր հայրենիքի վերքերը, մենք հարգելի հայրենակիցներ պարտավոր ենք ձեռք բռնել նրանց օրինակով, համախմբվել, այո, ձեռք բռնել, համախմբվել եւ այսպես ազգովի ուժեղանալ, գնալ առաջ, այո, առաջ տանելու նպատակ իրագործել անպայման։ Մենք այլ ճանապարհ չունենք անցնելու եւ դա հայոց մայրերի առաքելությունն է։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ձեզ, պարոն Մինասյան, այս հողը հաղորդումը այսքանով ավարտվեց, ստեսություն, մինչև նոր հանդիպում։ Ես եմ շնորհակալ։